Ջայերի վրա հաստատված տուն, հունիսի 12։ Արթուն եղեկ որ լսեց Զայնաս եւ հնազանդվեք ան միջապես։ Հնազանդությունը հավատի ամենամեծ նշանն է։ Ինչու էք ինքներդ Տեր կոչում, բայց ասացներս չեք կատարում։ Այս խոսքերը երկրի վրա շատերին վերաբերեց, որոնք հետևում էին ինձ, լսում իմ խոսքերը, բայց ասացներս չէին կատարում։ Նրանք, որ լսում էին ինձ, բայց ասացներս չէին կատարում, ես նմանեցրի մի մարդու, որ իշտունը աւազի վրա է կառուցում։ Փոթորկի ու նեղության ժամանակ ինք դապալվեց, իսկ իրտունը գործանվեց։ Իսկ այն մարթը, որ իմ խոսքերը լսելով սրտանց նազանձվեց ինձ, նմանեցրի մի մարթու, որ իրտունը ժայռի վրա է կարուսում։ Այդ տունը փոթորկի ժամանակ ամուր ու անսասան մնաց։ Մի կարծեք, որ ես այս ասելով կամենում եմ պահանջել Սոսկին պատվիրանների կատարումը, կամ նույնիսկ իմլերան վրա ասած քարոզի իրագործումը։ Ես սրանցից ավելին եմ ուզում ասել նրանց, ովքեր իրապես ճանաչում են ինձ։ Իմ ասածը հետևյալն է որ կատարվեն այն բոլոր առաջադրանքները, որ ես տալիս եմ յուրաքանչյուր մարդու փոքրիկ թելադրանքները, որ ես հուշում եմ ամեն մեկին, եւ դրան պահանջներն ու ցանկությունները, որ ես եմ ներկայացնում։ Ապահով ամուր անսասան կանքը իմ աշակերտների ճայրի վրա հաստատված տունը չի կառուցվում միայն ցանկությամբ, ըստ էության ընդհանցում, այլ կառուցվում է քար, արկար, հիմքերը, պատերը, տանիքը։ Հնազանդության գործերով Օրը օրին հետևելով իմ թելադրանքներին եւ սիրահոժար կատարելով իմ կամքը եւ այդ ժայռ տանմեջ կառուցված մարդու կողմից բայց աստծոս ներշնչված այդ հնազանդության տանմեջ որ ամենաճշմարիտ արտահայտությունն է իմ հետևորդների պաշտամունքի ու երկրպակության այո այդ տանմեջ է որ գալիս եմ բնակվելու իմ բարեկամի հետ այդ ես եմ տալիս ձեզ ցորս եւ հույս ցորս տաղտկալի օրերի համար Հերիք է որ կող կող չի դնեք բարդականությունների փոքրիկ աղյուսները եւ ահա իմ ցանկությունը ճիշտ կատարելու ճանապարհի վրա եք։ Դա նշանակում է, որ իմ միակ ցանկությունը քեզ զորացած տեսնելն է։ Կողնակագրի շարունակական կերտումը, այդ ամուր ու անսասան քրիստոնեական նկարագրի վերջնական կերտումը, ինչի մասին խոսեց իմ սիրելի Պողոսը եւ մեծ զորությամբ ելադրեց իր հետևորդերին, որ դիրանան դրան